Դերասանուհի Անժելա Սարգսյանով երկար տարիներ է ինչ ապրում է Միացյալ Նահանգներում, շատ ակտիվ է սոցիալական հարթակներում։ Նա շատ հաճախ է կիսվում իր առօրյայով հետևորդների հետ։ Այս անգամ դերասանուհին հրապարակել է լուսանկար, որտեղ երևում է, որ վերջինիս կազմվածքը փոփոխվել է։ Լուսանկարը դիտելիս հարց է առաջանում, արդյոք Անժելան պատրաստվում է մայրանալ, թե պարզապես նրա տեսքը գիրանալու արդյունք է։ Դերասանուհու մեկ այլ լուսանկարներում էլ տպավորություն է ստեղծվում, որ նա մի տումնավոր ցուցադրում է կրծքերի լայն բացվածքը։ Ի դեպ, տվյալ սթորիներից կարելի է եզրակացնել, որ երգչուհին վիրահատել է կրծքերը մեծացնելով դրանք։ Նշենք, որ նմանատիպ քննարկումներ էին շրջանառվում դեռ տարիներ առաջ, հատկապես սկանդալային լուսանկարների տարածումից հետո։ Այս քննարկումների վերաբերյալ Անժելան որևէ մեկնաբանություն չի տալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։